ծովակի զարմացնում է դիտեք հաստաբան արդեն ասած, բայց զարմացնում է բան, որ դեռ մինչև այսօր մեր դատախազությունը մարդու անցած ճանապարհի երիտասարդությունը եւ ազդեցությունը դիտում է որպես բացասական երևույթ։ Իմ համար շշմելու բան եւ իմ դատական ինստիտուտի ժամանակ եւ վերջերս հետաքրքիր մի հարցազրույց է սպայկայի կողմից բանը ընդդվել, տալանքը ընդդվել, հաստաբանը մի հարցազրույց է տալիս, ասում է, դե հերենակությունը, ազդեցությունը, դե կարող ենք չունենալ։ Որևէ ես երկրում հերենակություն, ազդեցություն ունեցող մարդ պետք է կարողանա։ Այսպես ինչ օրինակ եք մենք ցույց տալիս մարդկանց։ Ուրեմն Սիրիգա է մետր դինես, կյանքը ոչ իմ բանի չասած, որ չի ասել ոչ սաղում ապրեք, այս մարդը տեղնա ազդեցություն ունի։ Սա ձեր բան։ Հիմա իմ կենսապրությունը կարդաց մարդ, երևի իրավունք չունի կամ առնվազն անբարոյականություն է, անբարոյականություն է, դարող հայտարություն է։ Իմ կենսապրությունը ունեցող մարդուն ասել որ կարող փախնի, իրեն ուր է, պետք պատերազմից չեն փախել, մահանալուց չեն փախել, հարուրից իրից կյանքը կամներից չեմ փախել, հիմա դիտ իրենցից փախել, ով է դիտ, ինչ է դիտ սարվում։ Այդ առը զուգարել է առը առը առը, հիմա շարունակում է, կավարտը հետո դուաս։ Ես ունեմ դիմելով ձեզ, ուզում եմ ընկալան երս մեր անդար ուշեցներ է, սիչ առաջ ուման հայատալությունների կախված են որոնդակային ազում, որ կարող Ես իրավաբան չեմ, փաստաբան չեմ, ինձ փաստաբանությունից զրկել չեք։ Չէ, դա մասին չի խոսքը, ոչ փաստաբանությունից, ոչ էլ քաղաքականից, օրինակը դա չի կարող դրել, ազատ է իրավապահությունները հաշվել արգելի դատարան։ Իմ համար վիրավորական է, իմ համար վիրավորական է, որ որևէ մեկը ասում է, որ ես կարող եմ փախնել, ոչ մեկ թշնամի բանի մեջ չի տեսա, իմ համար վիրավորական է սա։ Ես համարում եմ, որ ինձ խստագունդը վիրավորել է, ինձ հասկանում է, դա իրեն դա չեն հասկանալ։ Դա օրենսդրական նորմ է։ Հասկանալու եմ, ես օրենսդրական նորմին ծառայում եմ։ Անհատիկ կողմի մի ցանկության ամիջ կողմի ձևակերպումը, այնպես որ հասկացա, հասկացա։